ինչ այդ տրամաբանությունը, որ Հայաստանի Հանրապետությունը իր շահերը պետքա միշտ հետապնդի միած հետ նայելով տենա հանկարծակի Ռուսաստանը չի նեղսրտում, որքանով է ճիշտ։ Ես համարում եմ դա ճիշտ չի, որովհետև Ռուսաստանը, երբ որ իր շահերն առաջ տանում, ինքը չի նայում Հայաստանի Հանրապետության շահերին, ինքը կանգնում է այդ շահերի վրա, թե չի կանգնում այդ շահերի վրա, եւ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի դեմ որևիցե քայլ չի անում։ Հայաստանի Հանրապետությունը իր անվտանգությունը, իր քաղաքական ուղղությունն է ապահովում։ Վերջացրեք, շատ վատ բան է այդ, որ տենց, կարող է ես մեկին բարև տամ, ինքը չղայնանա։ Աղա ջան, ջղայնանում ես, ես բարև տվեցի, այդ տրամաբանությունը սխալ է։ Երբ որ մենք պատերազմական վիճակի մեջ էինք անցյալում Ադրբեջանի հետ, Ռուսաստանը համ զենք էր վաճառում Ադրբեջանին, համ դաշնակցային հարաբերությունների մեջ էր եւ ասում էր, որ մենք անկախ պետություն ենք եւ բոլորի հետ ունենք մեր հարաբերությունները։ Իսկ Հայաստանը պետք է տենց ճորտ լինի, իրան ասեն դու սրա հետ պետք է լավ լնես, սրա հետ պետք է լավ չլնես, որ հանկարծակի իրան բարևեցիր կամ դիմավորեցիր կամ հանկարծակի հյուրընկալեցիր, սենց ո՞նց կլինի։ Բայց տնտեսապես ավելի շատ կախված են Ռուսաստանից, տնտեսապես ավելի լսեք, չեմ ուզում կտրուկ բաներ ասեմ, բայց կախվածությունը ո՞րն է, եկեք ընտրենք, կամ մենք ծնկած ապրում ենք ինչ որ մեկի, լինի դա Ռուսաստանը, Ֆրանսիան կամ որևիցե մեկ այլ գերտերության սապոգի տակ եւ ձերներս կտրում ենք, ընտրություններ չենք ունենում, ազատ մամուլ չենք ունենում, կամ մենք փորձում ենք առանց որևիցե մեկի հետ պատերազմանելու, թշնամանալու, ինչ-որ մեկի վրա հարձակվելու քաղաքական կամ որևիցե այլ իմաստով, մեր փոքր պետությունը տեր կանգնենք, մենք տեր պետք է կանգնենք մեր երկրներին, հասկանում եք, ես ասեցի յուրաքանչյուր երկրի հետ, լինի դա ֆրանսիական սապոգը, լինի, ես դրա համար նշում եմ, որ անկախ նրանից թե որ երկրին է վերաբերվում, Հայաստանը պետք է իր ընտրությունը կատարի, ինքը ուզում է, չգիտեմ, մի մեծ աղբորը փոխարինի մեկ այլ մեծ աղբորը, ոչ, ինքը ուզում է իր ազատությունները զիջի ինչ որ բանի դիմաց եւ միջև որտեղ է զիջելու այդ ազատությունը, թե չի ուզում զիջի։ Ընտրության հարց է։ Հիմա տեսեք, Ռուսաստանի հետ մենք ինչ ընտրության հարց ունենք, այսինքն հիմա եթե Ռուսաստանի հետ հարաբերությունները նախկինի պես է, դա նշանակում է ծնկած։ Նախկինի պես, իհարկե, նախկինում մենք եղել ենք ծնկած։ Մենք եղել ենք ծնկած, որովհետև մեր նախագահական ընտրությունները անցել են կեղծիքներով եւ հələ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չհայտարարած արդյունքները Ռուսաստանը շնորհավորել է, նշանակել է ստեղ նամեսնիկ։ Մեր ուժայինների մեծ մասը ղեկավարները ճշտվել են այդ երկրի հետ։ Մեր քաղաքական ամբողջ կոնյունկտուրան, մեր քաղաքական սաղ ուղեծիրը հաստատ բանալվել է, համաձայնեցվել է եւ զուգահեռ տարվել է։ Մեր դեսպանները մեծ պետություններում իրանց դեսպանների հետ համագործակցել են, որ հանկարծակի մենք անկախություն ենք ունեցել քաղաքական իմաստով։ Մենք մինչև 18 թվականը անկախություն չենք ունեցել, իսկ 20 թվականից հետո հաշվի առնելով այն, որ մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը տեսավ, թե ինչ տեղի ունեցավ, երբ որ դաշնակիցը մեզ առնվազն մենակ թողեց, ակնհայտ դարձավ, որ չի կարելի գնալ եւ մի, այսպես ասած, երկրի դառնալ, չեմ ուզում վատ բառեր ասել,